Դրան բացելու ռուշկայից պլաստմասը հանելու համար կամ ռուշկան հանելու համար հանում ենք այս պլաստմասը որպեսզի լավ երևա, ես կհանեմ նաև այս մյուսը, բայց կարիք հիմնականում չպետք չի լինում, որ հանենք, պետք չի որ հանենք։ Պլաստմասը դուրս բերելու համար պետք է սեղմենք այս երկաթը դեպի ներս։ Թե ինչու հանելուց հետո ցույց կտամ։ Երկաթը ներս սեղմելուց հետո քաշում ենք հետ և բարձրացնում ենք վերև։ Ոնց է աշխատում այդ երկաթը, որ բրդում ենք, երկաթը գնում է դեպի այս դիրքից դեպի աջ և ազատում է ճանապարհը, որպեսզի այս պլաստմասիկները դուրս գան։ Հետ բերելու ժամանակ երկաթը փակում է անցքը, որպեսզի պլաստմասները չկարողանան դուրս գան։ Ետ քաշելուց հետո այստեղ հայտնում են այս երկաթները, որոնք փակում են ծակը, որից դուրս չի կարողանում գալ արդեն պլաստմասը։ Այսպեսի ավելի պատկերավոր լինի, ես հիմա կփորձեմ սեղմելուց հետո անցքը բացվում է։ Պլաստմասը տեղադրելուց հետո հետ ենք քաշում այս երկաթը։ Երկաթը հետ քաշելուց հետո արդեն պլաստմասը իր տեղում է։
Վերջացնելուց հետո փակում ենք անցքը։